Սեպտեմբերի 29-ին մեր հայրենակիցները հերթական անգամ Skype-ի միջոցով իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետի տեղակալ ոստիկանության փոխգնդապետ մնացական Բիչախչյանին։ Օտարերկրյա պետությունից զանգահարած քաղաքացին հայտնել է, որ 2005 թվականին այլ երկրի քաղաքացիություն ստանալու համար ստիպված է եղել հրաժարվել Հայաստանի քաղաքացիությունից և ցանկանում է տեղեկանալ, թե կա որևէ իրավական արգել քաղաքացիությունից հրաժարվելուց հետո կրկին քաղաքացիություն ստանալու դիմում ներկայացնելու։ Նրան պարզաբանվել է, որ օրենսդրությամբ որևէ արգելք և ժամկետային սահմանափակում նախատեսված չէ Հայաստանի քաղաքացիությունը դադարեցնելուց հետո կրկինային ստանալու դիմում ներկայացնելու համար։ Հարցը լուծվում է Հայաստանի քաղաքացիություն շնորհելու ընդհանուր հիմունքներով Հանրապետության նախագահի հրամանագրով 6-ամսյա ժամկետում։ Օտարերկրյա պետությունից զանգահարած մեկ այլ քաղաքացի էլ տեղեկացրել է, որ ծնվել է 1993 թվականին Հայաստանում, ծնվելուց 2 ամիս անց ընտանիքով մեկնել են Ռուսաստան մշտական բնակության, ծնողների Ռուսաստանի Դաշնության քաղաքացիության հարցը ներկայումս վիճահարույց է, իսկ պետական մարմիններն էլ իրեն տեղեկացրել են, որ ինքը Ռուսաստանի քաղաքացի չի հանդիսանում։ Նրան պարզաբանվել են օրենսդրության պահանջները և միջազգային պայմանագրերով ամրագրված պարտավորությունները։ Եթե նույնիսկ ծնողների Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունը վիճահարույց չլիներ և նրանք օրենքի ուժով չհամարվեին Հայաստանի քաղաքացիներ, ապա միայն այն հանգամանքը, որ երեխան Ռուսաստանի քաղաքացի չի հանդիսանում, բավարար է անձին Հայաստանի քաղաքացի համարելու, քանի որ վերջինս ծնվել է Հայաստանում։ Զանգահարողին պարզաբանվել է նաև, որ ապա քաղաքացիության կրճատման մասին կոնվենցիայի առաջին հոդվածի համաձայն ցանկացած պայմանավորվող պետություն իր քաղաքացիությունը շնորհում է իր տարածքում ծնված ցանկացած անձի, որն այլապես կդառնար քաղաքացիություն չունեցող անձ։ Հաջորդ ուղիղ կապը տեղի կունենա հոկտեմբերի 6-ին Երևանի ժամանակով ժամը 11:13-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի է ուղղել նաև press@police.am, dimum@police.am, էլեկտրոնային հասցեներին։